Abu Shimega vidyalas yeti chaskanas vor amerigan miatsyan nahantnera haygagani pari luis Pari Luis. Սեներ արդեն ինչ դարվա գեսևն ենք, չէ գեսեր չենք, գեսից մի քիչ առաջ ենք, չորորդ ամիսն ենք արդեն, և գիտեք, որ նորեն դոներ գան, իմի չալուց չի մորնակ կեսավը, հիմա արդեն դարձավ հելավը, բայց անգախ ատկե ձաղիկ ձաղգազարդ բտկե գադարվի։ Միշտ միտքիս մեջ աս հարց եկածե, թե ինչու իբր քրիստոնյան էր, այսինքն ես հիմա չեմ գադարում այդ մեկը, շատ ավելի թրական բան եմ գադարում, կգադարեմ, որ երկուն իդահասկնակ, բայց օրինակ համար ինչ պետք չունգա, եթե Հիսուսը էշի վրա նստած Երուսաղեմ մտավ, գիրագի օրը ամենամոտ եկեղեցի եվթա, մոմ վարե, դարբեր տեսակի զարդարեններ, լավ հակված, շտկված, կացած, անգախ որ կեսապ եւ հալափայեր գմեր ունին, գոլա դիկա կապ չունի, քանի Աստված հավիտենական դումբի դա մեր բոլորին թրախտի մեջ, ուրեմն բարդական եք, որ ադիկա գադարեք։ Այսինքն ինչ էր այդ առավելությունը Հիսուսի Երուսաղեմ մտնալը։ Վարգամը մտածած է գադոր մասին, որ հոգևոր ո՞ւ է մեկ առավելությունը չունի։ Գիտեմ, հիմա շատ մարդիկ ամեն տեսակ բաներ պատմություններ ունիք, առասպելներ ունիք նույնիսկ ադոր մասին, բայց կենցաղի մեջ այսօր թուն և ես Հիսուսը Երուսաղեմ մտերե կամ Հիսուսը Երևան մքացեր է, ինչ տարբերություն ունի։ Գիտեք, ժամանակին մարդիկ դեղեդեղ երթալու համար ամբողջ քերթաստանով, հիմա կա ցովորությունը կա, չէ, հայերը օրինակ համար օթագայան գերթան, մեկը պիտի կա, ամբողջ քերթաստանը 50 հոգիով գերթան, որ մատ մեկ հոգին թիմավորեն։ Իհարկե գիտեմ, ադիկա ամերիկան սովորություն չէ, այլ միջնարավելյան կամ աշխարհի ամենախելացի ասկերու սովորությունն է։ Եվ նայեցեք, թերևս ադեղեն եկած է այս բոլոր իրավիճակը, 50 հոգիով օթագայան և տալ մեկ հոգի կալ, ձաղիկներ տալ, Հիսուսն է էշի վրա նստած Երուսաղեմ մտավ, արդյոք քանի իրեն համար արգելված էր Երուսաղեմ մտնալը, կամ քանի որ Երուսաղեմը պատմական օրեն ադեղ կարևոր հանգամանք ուներ քաղաքական Հռոմի և այլ միս երկիրներու միջև, և իր ներս մտնալը իբր արքայից արքա, նաեր առավելությունը, որ այսօր 2000 տարի հետ նույն էշին վրա նստած հայերը, միան հայերը չէ, միսներն է, կամ ասած հավատքի հասկացողությունը։ Նայեցեք, երեք գիրագյուրը ամեն մի դամ մորցակ քեսաբի և հալաբի մասին, կամ սուրյո իրավիճակի մասին, քանի սուրյան կարևոր չէ, քեսաբն էր կարևոր։ Այսօր համագար ինտերնետի վրա գայքեշներու վրա վիդեոներ կար, քեսաբի մեջը մարդիկ այդ զինյալները կբերդին, ցույց կտան իսլամական դաջարմը, հայկական եկեղեցիմը, այսինքն քեսաբի մեջ հայերեն զադուրիչ մարդիկ ա գաբրեին, քանի չեմ գազի, որ քեսաբցիները մահմեդական են և իրենց դաջարը, այսինքն դաջգական իսլամական դաջարը գերթային իրենց աղոտները գադարելու համար։ Բայց մենք հայերս, քանի որ միան թե մեզմով գա աշխարհի փրկություն, միան հետաքրքրված ենք հայերով։ Եվ հանգարձակի, նայեցեք կեղծավորություն, նայեցեք, հանգարձակի կսկսինք կարևորություն տալ Հիսուսի էշի վրա նստած Երուսաղեմ մտնալը։ Երուսաղեմը մեզի հետ կապ չունի, դիկրա մեզի ժամանակ կացեր քրավեր է, մեզի հետ կապ չունի, Երևանը ավելի շատ կարևոր է մեզի համար այսօր։ Էշի վրա Հիսուսը մտեր է, այսօր գղերականները Rolls Royce-ներով և միան հայ գղերականները չեմ ասել, այսինքն աշխարհի բոլոր այդ գիտեք, մանավանդ հերադեսիլի վրա այդ բաները կան, հոգևոր մարդիկ կան, գելենգը խոսին, ֆուտբոլի տաշի չափ մարդիկ կհավաքեն, հրաշներ կգադարեն, և էշ մարդիկ կհետևին, նրանց մեջ նա էշ հայեր կան կհետևին։ Ինձ համար դարօրինակ է, թե մարդու այդ ուղեղի կարողությունը որչափ սահմանափակ կդառնա այս տեսակի իրավիճակների առջև։
Մենք շատերդ պիցեք որ ես ուղեղչունիմ չեմ գնարեմ փրնել։ Շնորհակալ եմ, դուք որ ունիք բավական գնփրնեք կոր, որ Հիսուսը Երուսաղեմ մտավսելով ամեն տարի զադիգե մեկ շապարա ցարգազարդ պիդլա եւ ընդանյոք ամենանոր հագուստները պետք է հագնի, քանի որ Հիսուսը եշին վրա նստած իր ամենալով լավ հագուստը հագած էր եւ թակավորը ներս մտնելու, քանի ժողովուրդը հրոմի գայսրեն արդեն այդքան ցանցրացած էին, հանգարձակի մի հոգի իրենց հույս էր դալիս, բայց ոչ թե այս երկրի վրա, այլ երկիրեն դուրս, արդեն սկսանք դոնել։ Եվ ինքնաբերաբար արևդուրի, թեգուզ որ ինքը Հիսուսը գսե, որ գիտեք, այդ որ դաջարը մտավ ատկի առաջ կամ ատկի հետո, երբեր չեմ գիտեր, ոչ է կարևոր է, եւ հեսավ իմ հորս տունը ինչու արևդուրի դեղ տարծուցածեք, ուշադրություն գնեք, որ թե եկեղեցին և թե անհատները այս բոլոր դոնական օրերը տարծուցած են արևդուրի ամենակարևոր եգամուտ ապահովելու իրավիճակ։ Եվ թեր մարդիկ հետևում են, այսինքն եթե դու հավատացած ես Աստուծո գոյության, որ իր զավագին Հիսուսի միջոցով պետք է ամայմ, քան միջնորդ պետք է, ամեն ինչի մեջ միջնորդ կա, դեսակ Աստված նույնիսկ ինքը միջնորդ մեջ տեղ դրած է, ինքը քանի որ շատ անգերզ մարդ է, բայց դրան իր մի ավելի սրիգա ելած է եւ արևդուրի միջոցը իր միջոցով գուզե գոլ կատարել։ Նայեցեք, Աստված է գսի, իմ տրախտս, իմ դունս չեք կնարկալ, մինչև որ դղայիս հետ չի խոսիք։ Հա, բայց քանի դղան ինքն է եւ ինքը դղան է, ոհ, սա մեծ հարց էր։ Արևդրական ծանոթությունների հետ կվերադառնանք եւ այսօրվա իմ աս խոսքերուս մասին կշարունակենք խոսելու։ Փարի լույս։ Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակում աշխատող անձնակազմը մասնագիտացված է ժառանգության և անշարժ գույքի, ընտանեկան խնդիրների, ամուսնալուծության և այլ իրավաբանական հարցերում։ Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակի մասնագետները պատրաստ են սիրով և նվիրումով օգնել իրենց հաճախորդներին, ցուցաբերելով անհատական մոտեցում, կտակ, լիազորագրեր և այլ կարևոր փաստաթղթեր կազմելիս, որպեսզի հետագայում ժառանգությունը փոխանցվի հարազատներին առանց դատարանի միջամտության։ Դիմեք իրավաբանին նախապես և վստահ եղեք, որ ձեր իրավունքները լիովին կպաշտպանվեն։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու և միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ և շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին և ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge. Blue Eyes Optometry. Օգտվեք մեր հատուկ զեղչերից։ 2 հատ օպտիկական ակնոցների համար վճարեք ընդամենը $79.99. Ցանկացած արևային ակնոց գնեք արժեքից $100 զեղչով։ Ստուգեք ձեր տեսողությունը վճարելով ընդամենը $59. Պատվիրեք ու ստացեք ձեր ակնոցները 1 ժամվա ընթացքում։ Blue Eyes. Լավագույն սպասարկում, պրոֆեսիոնալ անձնակազմ և մեծ ընտրանի։ Blue Eyes. Chrome Hearts ընկերության բացառիկ ներկայացուցիչ։ 818-507-6100 Ուրեմ են սերիներ, գիրագի օր, ամենի դա ձեր ամենավերջին նոր հագուստները հագած եք, եկեղեցիկացիք երեխաներուն դալիք, որ ավելի ուղեղնին լվակ և ինչ չնեմ, այսին մակուր անգլերենի հայերենի թարգմանցի, brainwashing, երեխան ինչ գիտե, Հիսուսը եշին վրա նստեր է, մտեր է, իրեն համար ինչ կարևոր է, բայց Վերջովերջո սուրբ ընտանիք եք ամենի դա, չէ, վերջովերջո դեր և դիգին գաք, հետո սիրապաներ եք իրարու, երեխա եք բերել և գոչվել եք սուրբ ընտանիք։ Նայեցեք, Աստված ադանք փանչերավ, բայց դուք կնեք կոր։ Ես գիրագի օրը ավելի թրագան փամ մգադարեցի սիրնել, գիտեք, ապրիլ 24-ին ծեզմե իրականչուրին նվեր եմ դալու, այդ խելացի երախոսներում մեջը այդ հայկական վայրերը, որ գնաք շատ թյուրինությամբ գտնալու, բայց այդ դվյալները մեջը զետեղելու համար ժամանակ կարնի։ Իրականչուր դվյալ մոտավորապես 10 րոպե կարնեգով, մինչև որ շիդակ ձևով զետեղեմ ադեղ, որ հավիտենական, այսին Հիսուսը, որ եկավ, ետ գնաց, երկրորդ անգամ պիտի գա, հետո ուրիշ մեկը պիտի գա, թեր աստիկա պիտի մնա։ Ուրեմն գիրագի օրը գիսամերգ էի, դունն էի, քանի որ անգողունեն ելա, անգողունի մեջը համագարկիչը պերի ավջևս ասանք զետեղեցի և սկսա աշխատիլ վրան, օրվա վերջավորության մոտավորապես 25 հատ վայր զետեղած էի մի միան,
Քանի ժամանակ կառնի։ Եվ իհարկե նրա հետ այդ բոլոր օրը ադանք անցկացրեցի, դուք աղոթեցիք Հիսուսին Երուսաղեմ մտնելու, ես քորս գադարեցի, որ ծեր թորնիկները ավելի հպարտ դլան իրենց հայկական ինքնության։ Իհարկե Հիսուսի Երուսաղեմ մտնելը հայության հետ կապ չունի, ադիգայակիցեք։ Բայց դուք ծեր ինքնությունը այդ Հիսուսի մեջ կդաձեք, որ ինքը Հիսուսը Աստվածն է, հետո Աստվածը դղան է, իսկ դղան ամայր ունի, բայց հայր չունի, եւ եկեք ասպոլոր խնդիրներում մեջ են ծեր վերջնական որոշումները գդարեցեք։ Եվ գմդաձեի, որ այս բոլոր գազմագերբությունները, որ նույնիսկ իրենց դեղերը գզեդեղեին, իրենց համար այս ընդհանուր ծախսը որգա որ գնեմ, մեկ որոշումով կնան գդարել, իսկ ես դժվարություն ունիմ, որ այդ ծախսը հասցնեմ ստեղծագործող խումբին, վճարեմ իրենց, որ շուտ մեն այս գործը վերջանա։ Ահավասիկ 7 ամիս կդևե, քանի որ նույնական կարևոր վճարումներ պետք է լա, եւ եկամուտս չաբահովեր այդ բոլորան։ Փայցեներ ոչ թե Աստուծո գամքով, այլ իմ գամքովս, ապրիլի 24-ին ձեզ մի յուրաքանչյուր հատնվել է կստանա։ Բայց ինչու այս անարդար իրավիճակ, ցել Աստվածը ստեղծած է հայ ժողովուրդ, հետևած է իրենց, եւ իրականչուր հետաքրական ազդվյալներում մեջ նայում եք, գիտեք, քանի բիլիոն դոլարի հողաշերտեր եւ անշարժ գուրքեր քոյություն ունին հայերու գազմագերբություններու անուններով։ Եվ նայեցեք, թե միան թե ամերիկան եմ զեդեղում այս քորզիկի մեջը։ Հիսուսը Եշի վրա Երուսաղեմ մտավ, իսկ հայերը աշխարհի 4 կողմ կացին և գարուցեցին։ Երևակայեցեք, եթե ցեղասպանություն չլար, արդյոք ամերիկայի մեջ աս բիլիոնավոր դոլարի արժեք ունեցող հայկական հաստատություններ միդելային կամ ոչ։ Ուրեմն ես կշարունակեմ ամեն օր հետաքրական է սովորություն տարածուցի, քանի որ 10 օր մնացած է, ամեն արդու հազիվ աչքս փանամ, լվացվեմ, վարգանական համագարկիչի աչքով գնստիմ եւ մի 3-4 ժամ վայրեր գզեդեղեմ, քանի որ ժամանակ կառնի։ Քանի գուզեմ հասցնեմ մինչև օրի 24-ին թուք մնակ եւ դեսնեք ամերիկայի մեջի հայկականը։ Եվ ինչպես որ ասեցի, հարաճիգա ամիսներում մինչև 2015-ին միտ փորձեմ աշխարհի այլ շրջանները զեդեղել։ Բայց անավարտությունը գիտեք ուր է, որ ասենք կորզմը, որ հավիտենական քույություն ունենա, հայերը չեն ըմբռնած թե ինչի արավելությունը, իսկ Հիսուսը Եշին վրա նստած 2000 տարի առաջ, մինչև հիմա նույն Եշը եւ նույն Հիսուսը ամեն եկեղեցի մեջ ներս կմտցնեն դեպի Երուսաղեմ։ Սիներ, ես ցեզի չեմ ասել, որ մի հավատակ, այլ ցեզի գսեմ, որ բայց ես համաճիգությունը որ գնեք, հայության անունով մի կդարեցեք։ Խնդրեմ, հայը իրավունք չունի աչա աբուշ լալու, որ 2000 տարի առաջվա Եշի վրա նստած մարդուն Երուսաղեմ մտնելը 2014 թվականին հիշե, եւ ամիջապես ածկի հետո հիշե ցեղասպանությունը եւ թուրքին գոչե ամեն դեսակի անվանագոչում։ Մեկ շաբաթ առաջ Հիսուս իրեն գսե, ներեցեք այդ բոլոր մարդկանց, որ ցեւ թեմ վատ բաներ կանեն, քանի որ ես իրենց պիտի պատժեմ, իսկ դուք բամը մինեք, ես ցեզի իմ Աստուծո, իմ հայրիկին քո պիտի ղրգեմ։ Ոչ թե իմ հայրիկ, իմ հայրիկը Սփորեստոնի մեջ է, իսկ Հիսուսի հայրիկը հայտնի չէ ուրեն է։ Դա ունակ է, չէ՞, աշչապ գեղձավորություն հայ ազգի համար։ Գիշեք, մի քանի դարի առաջ Զադիգը եւ ապրիլի 24-ը նույն օրը եկած էր։ Հիսուսի հրաշք առնելը, չէ՞, Հիսուսի քերեսմանեն վեր ելել եւ Աստուծո քով երթալը եւ հայ ժողովուրդի 1.5 միլիոն նահատակներ դալը, Հիսուսը ասավ, իմ միջոցով ձեզ հավիտենական կյանք պիտամ։ Մենք նույն օրը արդուն եկեղեցի կացինք, աղոթեցինք, հայեր, այսինքն հայ, ես չէ, հայերը, դուք, եղավ, դուք կացիք եկեղեցի, աղոթեցիք, կեսերն ակացիք, թուրքի մաման բաբան հայուեցիք։ Իսկ հիմա կեսաբը գա, հիմա կեսաբը հանդավեցավ Հալեբ, Ալեպո, արդեն հայեր մերեր են, քանի որ պատերազմի դեղը եւ ծեր Աստվածը, որ իր դղան Հիսուսը Եշին վրա նստած Երուսաղեմ մտցուց, որ դուք գիրակի օրը ամեն յետակացիկ եւ աղոթեցիկ իրեն համար, նույն Աստվածնիդ չէ գրծած ապահովել այդ ամենա հավատարիմ ժողովրդին հայ ասքի կյանքը։ Ինչու՞, նախ պետք է քոյություն ունենա, որ ինքը կարողանա ապահովե, չէ՞։ Հիմա դիցեք, մեղա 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 մեղա, ինչեր գսեք որ աստղան։
Ինչ ու ասեմ, ես բարձրապես կարդայդվիմ, քանի իրավունք ունիմ արդայդվելու, քանի ես դրամապանականորեն նայած այս բոլոր իրավիճակներին եւ այս բոլոր գենցաղային դժվարությունները, որ տեսնեմ, ցեզ մի յուրաքանչյուրի ցանկի մեջ եւ ամեն մի դալուզում կփնրեք այդ երևական իրավիճակի մեջ, ես բարձրապես լուծումը կգտնեմ իմ աշխատանքով դժվարին կամ թյուրին նիտական առավելությամբ կամ բագասությամբ կարևորը կորց գադարելն է։ Եվ ոչ թե 2000 տարի առաջվա, այլ այսօրվա։ Արդյոք ցանկությունը միջապես եթե կվերաթարնեմ եւ կշարունակեմ այսօրը, Փարի լույս։ Հաճելի լրացում ձեր ճաշասեղանի համար։ Գարունը ներկայացնում է բարձրորակ բուլղարական ֆետա պանիրը, պատրաստված թարմ եւ անարատ ոչխարի կաթից։ Բնական եւ նրբատեսակ սերուցքի համը մշտապես կմնա ձեր ընտանիքի ճաշացանկում։ Գարուն բուլղարական ֆետա պանիր, գարնանային շունչը ձեր սեղանին։ Գարուն, համեղության անուն։ Բովարդիա բանկետ հալ, շքեղ վերակառուցված խնջույքների սրա 250 հոգու համար, ընդարձակ պարհրապարակ, գուններ լուսավորում, համեղ ճաշեր, ընտիր խմիչքներ եւ ժամանցի սենյակ երեխաների համար։ Գրանցեք ձեր հաջորդ առիթը այս սրահում։ Բովարդիա LABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ։ Դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով։ $399 գումարած արձանագրության պետական վճարումը։ Bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք LABK Services գրասենյակ։ Եվ այս վեցօր սերներ հիմա հաջորդ շաբաթ զադիկ պիտիքա։ Եվ ամենդանորեն ամենավերջին հագուստնի նոր կնված ծերզավակներուն քերեցիկ հագուստներ պիտակ եւ բիդուրախանակ։ Տարվա ոյ մեկ ուրիշ օրն անույն գնակ կդա է, չէ՞, բայց այդ օրը շատ կարևոր է։ Մոմի արևդուր պետք է լա այդ օրը եւ եկեղեցի պիտի տակ եւ խոր ներամ, ասենք, պիտի գնակ եւ աղոթեք, քանի որ Հիսուսը տրախտ բարձրացավ, թաղում իրեն խաչեցին, թաղեցին, հետո թաղում են ոտքի ելավ, չէ ոտքի չելավ, օդի ելավ։ Եվ հետո հաջորդ շաբաթը պիտի քակ ցույց պիտնեք, թուրքերում մաման պիտի լացնեք, քանի որ նրանք մարդ չեն, իսկ մենք մարդ ենք։ Դարույնակ է, չէ՞։ Իմիջայուս աս երկու շաբաթվա մեջ հալաբի եւ կեսաբը գմորցվի, նայեցեք, գնա հարաճիկա դարիներուն ասկի առաջ եղած է, չէ՞, Իրաքը եղավ հայկական քաղտոջախ մեկը։ Իրաքը հայերը աչափ շատ աղմուկ հանող չեն, ադոր համար շատ բան չարեցին քեսապցիները, վայ, այս հալապցիները, վայ, 15 տարի առաջ Լիբանան աչափ աղմուկ չելավ, հապեց պիցեք, որ այդ ժամանակ հեշտագի խնդիր չի գար, հիմա էշագի խնդիր գա եւ ամեն մեկ հայ գադարի այդ մեկը։ Բայց գտեսնեք, որ ամենակարևորը, որ ժամը ինչպես առաջ կերթա, անգախ Սուրյո մեջ մարդ կմեռնի, Ամերիկայի մեջ երեխա գծնի, Հայաստանի մեջ զինվոր մը գսպաննվի, մեկը գծնի, ժամը միշտ առաջ կերթա, 24 ժամ։ Եվ այդ ժամվա ընթացքին ցեզ մի իրականչուրի, ան ինչ որ, եթե դարեթարս պիտ կդարեք, ծնունդ պիտ կդարեք, ամուսնություն պիտ կդարեք, անգախ որ Հիսուսը Էշին վրանց Երուսաղեմ մտավ կամ չմտավ, կդարում եք։ Ինչու ձեր մարդկային բանջարները այդպես է առաջարկում։ Անգախ որ Լիբանի քաղաքացիական պատերազմը 15 տարի դևեց եւ մարդիկ 15 տարվա մեջ ամուսնացան Լիբանի մեջ են մինչեւ Ամերիկա, անգախ որ Սուրյո պատերազմը այսօր 3 տարի է գնա մինչեւ 5 տարի է կամ 6 տարի է դևե, որում մեջ նորեն մարդիկ մեռնին, մեջը լալով հայեր, պետք է նշենք արիգա, քանի որ Սուրյո 200,000 ավելի սուրյացի մահացած է, կարևոր չեն
3 հատ հայ կամ 50 հատ հայ մահանա, շատ կարևոր, քանի մենք քիչ ենք եւ միան մեզ հայ են ասում, մեզ մի ամեն եթե 3 հոգի կամ 30 հոգի կամ 300 հոգի բաքսի, շատ վնաս կուր այս ասկին, ասխելացի ասկին։ Սեներ, ժամայցուցին նայեցեք, օրը 24 ժամ է, Աստված չի որոշեց, գիտնականները որոշեցին, չէ, եւ ժամանակը ստեղծեցին։ Ուրեմն անգախ այս բոլոր երաթարցություններեն, արևը ամեն արդու կբարձրանա, քանի որ մենք ինքը գեցած է, մենք 4 կողմը գտնանք, մեզի համար կբարձրանա, լուսինը մարգը մտնի։ Ուզես կամ չուզես, մահ կա, ծնունդ կա, հարսանիք կա, թաղում կա, ժամանակը առաջ կերտա։ Իսկ մենք հայերս ինչ ենք կատարում։ Իրականչուր անգամ որ երկրակունտի վրա մի բանը լավորուն հայի վրա բամը գալա, հանգարձակի ժամանակը կգենա, Աստվածը կգենա, Հիսուսն կգենա, Հիսուսը եսի վրա ասենք կգենա, չի շարժիր։ Իսկ Աստված վերնա կգենա, բամը չներ, քանի որ իրենք հայ են, մենք հայ ենք, եթե բամը քեշ պատա երկրակունտի վրա։ Եվ հետո փորձում ենք որ աշխարհին ասել, որ մենք խելացի ազգ ենք եւ մենք շատ բաներ պիտի կատարենք։ Իհարկե անհատական գետնի վրա խելացի ենք, բայց հավաքականի մեջ դքեր ենք։ Եվ այդ օրը, որ մենք ծերփազատվինք օդար ճաշտամունքներից մեր հայ ժողովրդի վրա, որ խոսք ու դա մեզի որ մետք է մահից հետո թրախ պիտի երթանք, այդ ժամանակ մենք կսկսենք այդ մարտարարած ծառնալ։ Հիմա բարձրաբես ինչ ասեմ, ստրուգներ ենք, որ ամենա թյուրինությամբ, հեշտությամբ գրծած ենք խապվիլ։ Ուրեմն սեներ, երեք Հիսուսը էշի վրա նստավ, քաղգերագի Հիսուսը հարություն բիդարն է, վստահ ենք անանգ է, ինչ կաբուն իմը էգամ չէ, վեջը վեջո, մենք հավատացյալ ժողովուրդ ենք, մենք Հիսուսի Քրիստոսի կհավատանք, իսկ մենք մերզի չենք հավատալ։ Վարյամը նայեցեք հայոց պատմության մեջ, քանի թագավորի անուն գիտեք, բացի եթե մասնակցած եք հայոց պատմության մեջ, բայց այդ քրիստոնյա հավատքի սուրբերու անունները եւ ամենասուրբը Հիսուսը, բայց դա գրեթե չէ, սրբությունը ցուկ տված է գիրենց, բայց անունները շատ լավ գիհիշեք։ Տեսակ ինչպես Թիդավորյալ ցեզի ցեր արմատներեն վերցնել եւ երևակայական բամուճամը հավատացնել դալու, որ ցուկ գոյություն ունենակ։ Այո, մենք կանք պիտի լինենք եւ Տեր շադանանք։ Վերջին դվյալներով բավական քիծած ենք եւ հավասիկ սուրյո մեջնա ավելի քիչնանք գուր։ Չի կարելի այս ժողովուրդը, որ երբ ժամանցուց ուներ ինքը, արևի ուղությամ ինոնալ օրը ինչպես բաժնված է, այսօր եվ որ այդ ժամանցուցը թեր գշարնակվի, իսկ ինքը գայնած է, ոչ ինչ չի կատարել, սա թշպախտություն է, ասկիմը, որ ժամանակին երկրակունտը ղեկավարած է և դվյալներով, եվ այսօր մենք ոչինչ գիտենք, բարձրավես մի անթե 301 թվականին քրիստոնյա դարձած են, եւ մեր բացմունքը բոլորովին սրբված է։ Եվ այսօր ամեն մեկ հայ ավելի լավ գիտե 301 թվականին առաջ, 33 թվականին Հիսուսի էշի վրա նստած Երուսաղեմ մտնելը, քան թե որ իմանա այդ ժամանակաշրջանին կամ ատկի առաջվա հայ իշխանի անունը։ Չեք գիտեր, կացեք բրբդեցեք, որ սորվիք մի քիչ, բայց Հիսուսը շատ լավ գիտեք, որ էշի վրա նստավ և Երուսաղեմ մտավ։ Գիտեմ, միտեսեք, որ շատ կորզածեցիր այդ բառը, ինչ չնեմ, եթե ցի վրա նստերն է, ցի միտեսեի, բայց էշը սի, ծեր միտքը մեջը վարգանգան էշը վատ իմաստ ունի, քանի ցեզի էշը անվան է ծաղկոմին նստողներուն, ուրեմն վատ իմաստով եք առնում այդ բոլորը։ Զանգարում եք, գիտեմ, ժամանակ չէ հիմա ցեզի հետ խոսելու, բայց ինչ որ արդեն ծրակիր ասավ իրավարդին, ցեզ մի իրականչուրը, որ էշի վրա նստած Երուսաղեմ գուզե մտնալ, թարցածեցի բարելույս կսեմ, իսկ անոնք որ ծերփազատված են այդ բոլորից, ուրախ եմ որ դուք բարի լույս ունեք։
Աբուշի մեգը բիդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է։ Փարի Լուիս